Հարգելի գործընկերներ, առիթից օգտվելով ես ուզում եմ նաև մենք ամփոփենք թե այս ընթացքում Արցախի մեր հայրենակիցների եւ ընդհանրապես Արցախի բնականոն կյանքի վերականգնման համար ինչ միջոցառումներ ենք այս ընթացքում իրականացրել։ Առաջինը Արցախում հաշվառված քաղաքացիների աջակցությունը, աջակցության ծրագիրը, որից օգտվում է շուրջ 87,000 շահառու, և կառավարությունը այս նպատակով հատկացրել է 6.4 միլիարդ դրամ։ Հաջորդ միջոցառումը Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող համայնքների բնակիչների աջակցության ծրագիրը, այստեղ մենք ունենք ավելի քան 2000 շահառու, կառավարությունը հատկացրել է մոտ 600 միլիոն դրամ։ Արցախում դեկտեմբեր ամսվա կենսաթոշակները եւ նպաստները վճարելու նպատակով Արցախի կառավարությանը գումար հատկացնելու մասին որոշում ենք կայացրել, որի շրջանակներում հատկացրել ենք շուրջ 940 միլիոն դրամ։ Արցախում պետական աշխատողների դեկտեմբեր ամսվա աշխատավարձերը վճարելու նպատակով Արցախի կառավարությանը գումարի հատկացում, այս նպատակով հատկացրել ենք մոտ 3.1 միլիարդ դրամ, և Արցախի բնակության վերջին 3 ամսվա կոմունալ վճարումների ամբողջական անհատույցատուցում Արցախի կառավարության հետ համատեղ այս նպատակով հատկացրել ենք շուրջ 1 միլիարդ դրամ։ Միաժամանակ հարկ եմ համարում նշել, որ բացի վերո նշյալ ծրագրերից, որոնք իմ նշած ճանապարհային քարտեզի շրջանակում են, այսինքն այս բոլոր որոշումները առնչվում են իմ հրապարակած նոյեմբերի 18-ին ճանապարհային քարտեզի հետ, կառավարությունը հաստատել է ևս 8 միջոցառումներ, որոնք ընթացքի մեջ են և որոնց իրականացման վերաբերյալ հաշվետվությունները կներկայացվեն առաջիկայում։